Ֆիզիկական անձանց եկամուտների համընդհանուր հայտարարագրման թեման առնվազն վերջի շրջանում հանրությանը շատ հետաքրքրող թեմաներից մեկն է, հաշվի առնելով հանգամանքը, որ մի կողմից համակարգը ըստ էության նորություն է եւ մյուս կողմից կարելի է ասել, որ վերաբերում է բոլորին։ Առնվազն 2-3 տարի հետո դա առնչվելու է յուրաքանչյուր քաղաքացու։ Պարզապես հիշեցնենք, որ եկամուտների համընդհանուր հայտարարագրման ինստիտուտի ներդրման գործընթացի ընթացքի մեջ ենք մենք այսօր գտնվում, այն իրականացվելու է 3 փուլով։ Հիշեցնենք նաև, որ եւ համակարգի ներդրման գործընթացներին եւ միջազգային փորձին առանձին արդարացերով մենք ունեցել ենք այսպես հաղորդումներ այս նույն տաղավարից եւ հետեւաբար այդ մանրամասներին առանձնապես չենք անդրադառնա եւ իրականում այս հաղորդման հիմնական նպատակը հենց տեխնիկական բաղադրիչին անդրադարձներ, սակայն ընդհանրապես ժամեր առաջ պետ եկամուտների կոմիտեի կողմից հաղորդագրություն տարածվեց առայն, որ հայտարարագրի առաջին գործընթացի առաջին փուլի վերջնաժամկետը հետաձգվել է։ Հետաձգվել է այն պարզ պատճառով, որ շատ անձինք պարզապես չեն հասցրել իրականացնել նույնականացում գործընթաց, որը պարտադիր է տեխնիկապես հայտարարագրման այդ գործընթացով անցնելու համար, եւ նաեւ ներքին գործերի նախարարությունում նույնականացման քարտերի հետ կապված հերթեր կան։ Սա ընդհանուր առմամբ տեխնիկական սպասարկման հետ կապված խնդիր է, խնդիր, որը կանխատեսելի էր եւ նաեւ բարձրաձայնվել է առնվազն մի մասով, որքանով է պատրաստ համակարգը սպասարկելու այդ հոսքերը։ Իդեպ համակարգ աստվածի ներքո է նկատի ունենք եւ պետեկամուտների կոմիտեն, որ ընդհանուր առմամբ այս գործընթացի վարողն է եւ վերահսկողն է ողջ գործընթացի եւ նաեւ հարակից ոլորտների, ինչպես տեսնում ենք, մենք առնվազն այս պահին այդ տեխնիկական անպատրաստվածության խնդրի հետ առնչվել ենք։ Ինչևիցե, եւս մեկ անգամ անդրադառնանք, հիշեցնենք այն 3 փուլերը, որով պատրաստվում է այդ համակարգի ներդրումը։ Ձեր էկրաններին դուք կտեսնեք այդ փուլերը, մասնավորապես 2023 թվականի համար նախատեսվում էր ի սկզբանե 24 թվականի մինչև մայիսի 1-ը իրականացնել առաջին փուլի հայտարարագրումը, 24 թվականի ֆինանսական տարվա համար 25 թվականի մայիսին եւ 25 թվականի ֆինանսական տարվա համար 26 թվականի մայիսի 1-ը վերջնաժամկետներ։ Եվ ըստ էության արդեն 26 թվականի մայիսի 1-ով կարող ենք արձանագրել, որ հայտարարագրման բարեհաջող իհարկե ավարտի պարագայում կարող ենք արձանագրել արդեն, որ հայտարարագրման ամբողջ համակարգը ներդրվել է։ Հաջորդ գրաֆիկով եւս մեկ անգամ հիշեցնենք, թե առաջին փուլում ովքեր են պարտավոր ներկայացնել պարտադիր հայտարարագիրը, ինչպես արդեն նշեցինք, արդեն մինչև այս տարվա ուրեմն հուլիսի 22-ը։ Մասնավորապես առաջին փուլի ներքո հայտնվել են մարդիկ, անձինք, ֆիզիկական, ովքեր մինչև 2023 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ հանդիսանում են համանքային կամ պետական պաշտոններ զբաղեցնող անձինք, պարտադիր հայտարարատու են առաջին փուլով հանդիսանում անձինք, ովքեր 2023 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ առևտրային կազմակերպություններին մասնակից են, եւ անձիկ, ովքեր այն ամբողջ առևտրային կազմակերպություններին, որոնց շրջանառությունը ավել է քան 1 միլիարդ դրամը, փողերի լվացման եւ ահաբեկչության ֆինանսավորման դեմ պայքարի մասին օրենքով համարվում են իրական շահառու, նշենք, որ այս կատեգորիայի ներքո հաստացի բոլոր Հայաստանի Հանրապետությունում գրանցված կազմակերպություններում մասնակից հանդիսացող ֆիզիկական անձինք են, ովքեր ունեն 20 եւ ավել տոկոս մասնաբաժին կամ այլ միջոցներով հանդիսանում են այդ կազմակերպությունում որոշում կայացնող, հետևաբար ընդհանուր առմամբ այդ կազմակերպության ակնկալվող արդյունքի իրական շահառու են։ Եվ ի վերջո վերջին կատեգորիան առաջին փուլի համար դրանք այն ֆիզիկական անձինք են, քաղաքացիներն են, ովքեր 2023 թվականի համար 20 միլիոն դրամ եւ ավել փոխառություններ են վերցրել։ Իդեպ իրազեկման, պատշաճության, օրինակելի տարբերակի եւ այլ նմանատիպ խնդիրների հետ կապված հարցադրում է նաեւ այս վերջին կետը, որը հատկապես հետաքրքրում է մեր քաղաքացիներին, առավել եւս այն անձանց, ովքեր 2023 թվականին հիփոթեկային վարկավորման ներքո են հայտնվել։ Նշենք, որ պետեկամուտների կոմիտեի կողմից, աշխատակիցների կողմից վերջին շրջանում պարզաբանումների արդյունքում պարզվել է, որ այս անձինք չեն համարվում հիփոթեկային վարկավորում վարկ ստացած կամ այլ բանկերից առևտրային վարկեր ստացած անձինք, այսինքն 20 միլիոն դրամ եւ ավել փոխառությունների ներքո ոչ թե վարկ ստացած քաղաքացիներն են, այլ այն անձինք, ովքեր ֆինանսական կազմակերպություններից կամ այլ ֆինանսական անձանցից գումարներ են վերցրել տոկոսով կամ անտոկոս հիմունքներով։ Այսինքն ֆիքսենք, արձանագրենք, որ դրանք վարկ ստացած քաղաքացիները չեն առաջին փուլով։ Հետևաբար նրանք հավանաբար արդեն երկրորդ փուլի կատեգորիայի ներքո կլինեն արդեն 2025 թվականի համար։
Ստեղության առաջին փուլի կատեգորիաները նշեցինք եւ արդեն ներկայացնենք, որ պետեկամտների կոմիտեն, ինչպես նշեցինք, վերջին 15-20 օրերի ընթացքում իրազեկման գործընթացներ, կարելի ասել ակտիվ գործընթացներ իրականացնում է, տարբեր ուրեմն տեսանյութեր են հրապարակվում։ Ընդհանուր առմամբ կարող ենք ասել, որ բավական մանրամասն քայլ առ քայլ ներկայացնում է հայտարարագրման պահանջները եւ ասել, որ այդ իմաստով առնվազն այդ տեսանյութը հետեւելու պարագայում քաղաքացին գոնե առաջին հայացքից կարծես թե անխնդիր կարող է իրականացնել այդ հայտարարագիրը։ Իդեպ տարբեր տեղեկություններով արդեն ստացվում են այսպես մեսիջներ, տեղեկատվություն, որ այս կատեգորիայի առաջին փուլի ներքո գտնվող կատեգորիայի քաղաքացիները շատերը դիմում են միջնորդավորված հայտարարագրման գործընթացի օրինակ նույն հաշվապահական ընկերություններին եւ այլն։ Բնականաբար այդ ծառայությունները վճարով են եւ այստեղ հարցադրում է առաջանում, թե արդյոք տեխնիկական խնդիրներն են դրա պատճառը, գուցե պատճառն այն է, որ համակարգը պարզապես նորություն է եւ մարդիկ պարզապես չեն հանդգնում ինքնուրույն կատարել այս աշխատանքները եւ այլն, եւ հետեւաբար ազնցյալ հարց է առաջանում այն ժամանակ, այն փուլում, երբ արդեն Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները պետք է իրականացնեն հայտարարագիրը, իրազեկման աշխատանքները բավարար եւ պատշաճ մակարդակի վրա կլինեն, որպեսզի չառաջանա անհրաժեշտություն միջնորդավորված իրականացնելու, հետեւաբար լրացուցիչ ծախսեր իրականացնելու այս գործընթացի համար։ Հարցադրում է, որը կարծում ենք առնվազն ունի կյանքի իրավունք։ Եվ ի վերջո, ամփոփելով, ընդհանուր առմամբ հայտարարագրման ինստիտուտի ողջ այս գործընթացի համատեքստում, մեր երկրում հայտարարագրման գործընթացի համատեքստում, առավելապես տեխնիկական խնդիրները իհարկե կարևորվում են, տեխնիկական զինվածության խնդիրները կարևորվում են, բայց ավելի համակարգային հարցադրումներ կան, մասնավորապես հարցադրումներ, որոնք վեր են հանվել նույն միջազգային փորձի ուսումնասիրության համատեքստում, այդ հարցադրումների շարքը շատ են, կրկնենք, որ մենք դրանց նախորդիվ անդրադարձել ենք, պարզապես մեկ օրինակով նշենք, որ օրինակ միջազգային պրակտիկայում կան մեխանիզմներ, երբ քաղաքացիներին տարատեսակ բոլոր հնարավոր մեթոդներով եւ միջոցներով անընդհատ պարբերաբար իրազեկման, պատշաճ իրազեկման, քաղաքացիներին օժանդակության, անվճար հիմունքներով օժանդակության աշխատանքներ են իրականացնում, եւ առաջանում է հարցադրում, թե այն դեպքում, երբ մեզ մոտ արդեն Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները աշխատող, այսինքն ամբողջությամբ ներդրվի համակարգը, մենք կունենանք նման պատշաճ մեխանիզմներ եւ քաղաքացու համար արդյոք սա լրացուցիչ գլխացավանքի եւ դժվարությունների առիթ չի հանդիսանա։